Հարգելի խորհրդարան, հարգելի կառավարություն, քննարկում ենք արտակարգ դրության իրավական ռեժիմը եւս մեկ անգամ երկարաձգելու մասին կառավարության որոշման նախագիծը եւ որևէ խմբակցություն ըստ էության որևէ միջոցառում չեղարկելու նախաձեռնությամբ հանդես չի եկել։ Այսինքն ըստ էության կառավարությունը երկարաձգում է արտակարգ դրությունը եւ դա արդեն այլևս փաստ է, իրողություն է։ Ես ուզում եմ մի քանի կարևոր արձանագրումներ անեմ այս ընթացքում մենք ինչ ենք ունեցել։ Ուրեմն մեր հարցու պատասխանի իմ եւ վարչապետի հարցու պատասխանի արդյունքում մենք արձանագրեցինք, որ ոստիկանությունը որպես իրավապահ մարմին, այո, ուշ կիրառելու իրավունք ունի, բայց այդ ուշ կիրառելը պետք է լինի բնականաբար իրավունքի գերակայության համապատասխան չափանիշների համատեքստում եւ որևէ պարագայում չպիտի այդ ուշ կիրառումը բերի քաղաքացու իրավունքների ոտնահարման, նրա մարդկային արժանապատվության նվաստացման։ Հաջորդ արձանագրումը ես առաջարկեցի, որ քանի որ արտակարգ դրությունը մենք երկարացնում ենք անընդհատ եւ դա շարունակական process է, որքանով որ հասկանում եմ, էլի եւս մեկ ամիս էլ էլի երկարացվելու է, մենք պետք է քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների համատեքստում որոշում կայացնենք, թե ինչպես ենք ոսկե միջին ընտրում, որ քաղաքական եւ քաղաքացիական իրավունքները հնարավորինս կիրարկելի լինեն եւ մարդիկ կարողանան իրենց քաղաքական եւ քաղաքացիական իրավունքները վայելել, այսպես կոչված։ Եվ դրա հետ կապված լուրջ հարց կա, որը կապված է բողոքի ձայնը հնչեցնելու իրավունքի հետ։ Եթե ընդհանրապես առաջադեմ մարդկությունը չունենար բողոքի ձայն հնչեցնելու իրավունք, այսօրվա աշխարհը, որտեղ որ մենք ապրում ենք, այս բոլոր բարիքներով, որտեղ մարդիկ բազմաթիվ ձեռքբերումների, մարդկության ձեռքբերումների արդյունքում ավելի լավ են ապրում, քան օրինակ 100 տարի առաջ, դա իրապես տեղի չեր ունենա։ Հետեւաբար բողոքի իրավունքը, հավաքների ազատությունը, ձայն հնչեցնելը, որևէ ձևով արտահայտելը քո բողոքը, այս իրավունքը պետք է չսահմանափակվի, եւ անգամ պանդեմիայի ժամանակ քաղաքակիրթ երկրներում այս իրավունքը իրացվում է, բնականաբար իրացվում է համապատասխան չափանիշներով։ Ինչպես այն իրացվում, այն իրացվում է օրինակ սոցիալական հեռավորությունը պահելով, չգիտեմ, դիմակներով եւ համապատասխան մարմինները հսկում են։ Ես կառավարությանն առաջարկում եմ այս իրավունքի հետ կապված գնալ ընդառաջ եւ քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների առումով քայլ կատարել, հնարավորություն տալ, որ ովքեր որ ցանկանում են որոշակի բողոքի ակցիաներ անել կառավարության առջեւ, խորհրդարանի առջեւ, այդ բողոքի ակցիաները կարողանան կատարել։ Նաեւ ասել եմ, որ մեկ անձի բողոքը որևէ ձեւով չի կարող համարվել արտակարգ դրության իրավական ռեժիմի խախտում, եւ բոլոր այն դեպքերում, երբ որ մեկ անձը բողոքում է եւ մարդը բերման ենթարկվում, այստեղ խախտում կա։ Ես կարծում եմ, սա իմ անկեղծ կարծիքն է, որ այս իշխանությունը, վարչապետը նստած, ընդհանրապես մտահոգվելու խնդիր չունի, որ կարող են երկրում լինել բողոքի ակցիաներ։ Հետեւաբար բոլոր այն հիմնավորումները, որ այս արտակարգ դրությունը կարողանում է, որ բողոքի ակցիաներ չունեն, ես այդ գծի մեջ չեմ, այդպես չեմ դիտարկում, հետեւաբար ասում եմ, այստեղ ընդհանրապես բան չկա։ Մտահոգությունը առողջությունն է, եկեք պայմաններ ձևավորենք, սահմանենք, թե ինչ ձևով մարդիկ կարողան իրենց բողոքը հնչեցնել։ Հաջորդ հարցը, որ ես ուզում եմ անդրադառնալ, դա ձեր հայտարարությունն է, պարոն վարչապետ, դուք նշեցիք, որ մինչև հիմա ինչ եղել է, մոտարապես եմ ձևակերպում, եկեք հիմա այսօրվանից բոլորս կանոնները ճիշտ պահենք, եւ եթե բոլորս կանոնները այսօրվանից ճիշտ պահենք, մենք 14 օր հետո կամ դրան գումարած եւս 14 օր հետո կունենանք ավելի լավ վիճակ։ Եվ այս առումով ես ուզում եմ ասել հետեւյալը. Եթե մենք նայում ենք, որ մինչեւ հիմա ինչ եղել է, պետք է գնանք այսօրվանից ավելի ճիշտ սոցիալական թիրախավորման։ Առաջինը, մենք առաջարկում ենք գտնել իրապես գործազուրկ դարձած մարդկանց եւ դրանց աջակցել։ Ու առաջարկում ենք աջակցել ուղղակի ֆինանսական աջակցություն ցուցաբերելով։ Երկրորդը, արտագնա աշխատողների հետ կապված։ Մենք գիտենք, որ մոտավորապես 70,000-ից ավել մարդ վերադարձել է հայրենիք, որովհետև գնացել է արտագնա աշխատանքի, չի կարողացել ընդեղ աշխատել եւ հիմա համ իրենք են անգործ նստած, համ իրենց ընտանիքներն են անգործ եւ առանց ֆինանս, որովհետև նրանք պետքա գումար ուղարկեին այս մարդկանց։ Այսինքն այս մարդկանց խոսքեր տրվել, որ իրանք կներգրավեն կապիտալ շինարարությունների մեջ, բայց հիմա մենք ունենք նաեւ խնդիր, որ կապիտալ շինարարությունների այն թափը, այն ծավալը, որը պիտի լիներ, այդ ծավալը չկա եւ բավականին թերակատարումներ ունենք, ահուսակներն ինձ մոտ կա, պարոն վարչապետ, ուղղակի հիմա հնարավոր չի դրանից հիմա մանրամասն խոսել։ Այսինքն արտագնա աշխատողների ներգրավում ենք կապիտալ շինարարության մեջ, ում որ չենք կարողանում կրկին ուղղակի ֆինանսական աջակցություն ցուցաբերում։ Բոլոր այն ընկերությունները, որոնք արտակարգ դրության իրավական ռեժիմի
խախտմամբ, կանոնների խախտմամբ, աշխատողը վարակվել, պարետի որոշումով փակվում են, պետք է նրանց բաց թողնված եկամուտը վերականգնվի պետության կողմից, եւ նաեւ մենք խոսել ենք այս ընկերությունների հետ, նրանք ասում են մի օր անգամ պարետի արգելքով որ փակվում ենք, մի 3-4 օր մեզ պետքա որ մեր եղած պանդեմիայի ժամանակ շրջանառությունը մենք վերականգնենք, եւ այս առումով այո, մեծ հարվածա, գիտեմ պետք է ասեք թող կանոնները պահեն եւ բան չլինի, հասկանում եմ, բայց ոչ միտեղ գրած չի որ մարդկանց շրջանառությունից եւ որվա ապրուստից կտրելուց պետությունը չպիտի դա փոխհատուցի։ Որտեղ երկրորդ կարծիքը կա, պետության սահմանած կանոնները հետեւում է պետությունը, հետաբար եթե ինչ-որ մեկ այդ կանոնները չի պահել, պետության խնդիրն է, եթե պետությունը դրա իման վրա սահմանափակում է իրավունքը, ուրեմն պետությունը պետք է նաեւ փոխհատուցի։ Մյուս խնդիրը հարկային արձակուրդների խնդիրը։ Պարոն վարչապետ, մենք փաթեթ ենք ներկայացրել կառավարություն առաջարկով հարկային արձակուրդի հետ կապված, այն որում շահութարկի, ես երեք տեսա ինչ-որ քննարկում ա եղել, ինչ-որ որոշում կա, լավ կլինի ձեր ամփոփիչ խոսքում ասեք, թե ուր եք հասել եւ արդյոք մեր առաջարկներն ընդունվել են եւ այն ընկերությունները, որոնք այդ խնդիրներ ունեն, արդյոք նրանց հնարավորություն է տրվելու։ Մյուսը բանկային ոլորտի հետ կապված, եթե լի գիծենք քաշում ինչ եղել ահանում, ձեզ ուզում եմ տեղեկացնել, որ բավականին շատ դեպքեր ունենք, որ մարդիկ մեզ տեղեկացնում են, որ բանկերը անհատական կարգով, մենք ինչ ենք ասել, ասել են կենտրոնական բանկը ցուցում ա տվել, անհատական կարգով կգնանք, քու դրության մեջ կմտնեն եւ այլն։ Մարդիկ գնացել են, բանկերը հիմա դրության մեջ չեն մտել, ունենք բազմաթիվ նման բողոքներ, ես մարդկանց ասում եմ զանգեք թեժ գից կենտրոնական բանկի, դիմեք ֆինանսական հաշտարի, ինչ գիտեմ ինչ, բայց քանի որ ես մարտից սկսած մինչև այսօր ինչ որ եղել ա, հիմա ուզում ենք նորից ավելի ճիշտ անել, ուրեմն ավելի ճիշտ ձև եկեք գտնենք եւ այնպես անենք, որ վարկային բերի տակ ճկրող քաղաքացիները ունենան հնարավորություն, չգիտեմ, վարկային արձակուրդի կամ անհատական կարգով նոր պլաններ մշակվի, իրենք կարողանան վճարել։ Մյուսը, պանդեմիան պանդեմիա, բայց կյանքը չի կանգնել, պարոն վարչապետ, եւ արտաքին քաղաքական Հայաստանի ճակատում մեզ դեմ հակահայկական հայտարարություններ են ընդունվում, այսինքն մենք չենք կարող բոլորս միայն մարդկանց ասել, որ պետք է այս բաներն անել ու ամեն ինչ լավ կլինի, մնացած գործերը թողած, եւ տպավորություն կա, որ մեր ինստիտուտները պետական պանդեմիայի պատճառով, թե ինչի պատճառով, մենք մարտահրավերներին ոնց որ ուշ ենք արձագանքում կամ ընդհանրապես չենք արձագանքում։ Ես սրա հետ կապված ուզում եմ մենք լուրջ նայենք, տեսնենք թե ինչ ենք անում։ Եվ մյուս հարցը, որը քաղաքական է, ես ուզում եմ անդրադառնալ սրան, ուրեմն կա մի ռետորաբանություն, որ քանի որ երկիրը վատ վիճակի մեջ է, եւ բոլորս ընդունում ենք, քաղաքական հայտարություններ, քաղաքական պահանջներ դնել, բան անել, այ հիմա դա ընդհանրապես տեղի չի եւ այլն եւ այլն։ Ուրեմն դա կլիներ հիմնավոր ձևակերպում, եթե դա իշխանության կողմից պահվեր, բայց երբ որ այդ նույն պանդեմիայի ժամանակաշրջանում իշխանությունը գեներացնում է, բացի պանդեմիայի դեմ պայքարը, քաղաքական օրակարգեր, ընդդիմությունը չի կարող ասել, դե հիմա պանդեմիա է, այս կառավարության, այս նախաձեռնության մասին ոչի բան չենք ասի, մենք չենք քննադատի, դե մի պանդեմիայի ընթացքում ենք, էլի այ հետո կասենք, հետո երբ որ իրանք այդ օրենքը կընդունեն, դա կյանքի կոչվի, օրինակներ բերեմ, գույքարկի ռեֆորմը, որը լուրջ խնդիր է, անշարժ գույքի շուկայի համար մեծ հարված է, բանկային համակարգի համար մեծ հարված է, ներդրողների համար մեծ հարված է, կենտրոնում բնակվող մարդկանց համար մեծ հարված է, ես դրա մասին տեսանյութ եմ արել, չեմ ուզում ավելի մանրամասնեմ։ Համընդհանուր հայտարարման հետ կապված, կրկին դրսից եկող գումարների հետ կապված, այսինքն պանդեմիան պանդեմիա, բայց անընդհատ կառավարությունը նախաձեռնություններ է անում, որոնք քաղաքական բնույթ ունեն։ Հիմա անդիմությունը դրանց պետք է արձագանքի, ես կարծում եմ, եւ երբ որ արձագանքումա դուրս է գալիս, որ վայ անդիմությունը պանդեմիայի ժամանակ քննադատեց իշխանությանը, վայ ես ինչ եք անում, ոչ եք քննադատում, հիմա կարող եք պայմանավորվենք ոչ մի օրակարգ, մի ձևավորենք, մենակ պանդեմիայով զբաղվենք, կամ մենակ եթե ձևավորում եք, ուրեմն պատրաստ եք, լսեք պատասխան, կամ մյուսը Երևանի ավականում, պարոն վարչապետ, ձեր իշխող թիմը կանոնակարգը բերել է փոխի, որ ավականուն ձայնի իրավունքի զրկի, այսինքն հիմա խոսում ավականին երկու անգամ, ասենք ամիսը երկու անգամ, հիմա տարին 4 անգամ է ուզում, որ խոսեն։ Սա քաղաքական նախաձեռնություն է, թե ոչ, սա քաղաքական նախաձեռնություն է։ Պանդեմիայի ժամանակ սրա ժամանակն է, դե մարդիկ անում են, հիմա պետք է խոսանք սրա մասին։ Ես կարծում եմ, որ դա հետընթաց ժողովրդավարությունից, եւ ընդհանրապես մենք այս ընթացքում բազմաթիվ հետընթացներ ենք արձանագրել ժողովրդավարությունից, որոնց մասին մենք խոսել ենք եւ խոսելու ենք։ Հետեւաբար որևէ ձևով քաղաքական մորատորիումի մասին խոսացողները պետք է առաջինը իրանք այդ մորատորիումը հայտարարեն ու պահեն, որ հակառակ կողմից այդ մորատորիումը պահեն կամ չպահեն, հետո չպահոնեին, ասեն, վայ, դուք չպահեցիք։ Հետեւաբար դա միակողմանի գործընթաց չի, եւ ես կարծում եմ, որ քաղաքական կյանքը ամբողջությամբ իր հունով պետք է շարժվի առաջ,
Եվ բոլորը իրենց մտահոգությունները եւ իրենց քաղաքական օրակարգերը կարող են ձևավորել։ Եթե պայմանավորվում ենք, որ չենք ձևավորում, ուրեմն բոլորով ենք պայմանավորվում եւ դուք էլ չեք ձևավորում։ Ուրիշ ես բանաձև չգիտեմ սրա հետ կապված։ Կարծում եմ այսքանը, հույս ունեմ, քանի որ նախկին սխալների մասին հիմա արդեն կարծում եմ ես հիմա այս օրվան իստում անիմաստա խոսել, հույս ունեմ ես գիծ հաշելուց հետո կարող ենք բոլորով շատ արագ, մոտավորապես 14 օրվա մեջ այս համավարակի մեծ թվերի դեմ միասնաբար պայքարել եւ խնդիրը լուծել, որից հետո բնականաբար մենք ասել ենք, որ քաղաքական պատասխանատվության հարց ենք բարձրացնելու, ընդ որ մինչեւ քնիչ հանձնաժողով կարող է ձևավորվի, կամ կնայենք այս պարլամենտում իմաստունի ձևավորել թե ոչ, որովհետեւ մեծամասնությունը քնիչ հանձնաժողովում էլ լինելու է իմ քայլից, բայց ամեն դեպքում ոչ մի հարց չի մնալու անպատասխան, բոլոր խնդիրները քննարկվելու են։ Հետեւաբար եկեք պայմանավորվենք այս ձևով աշխատենք, եթե համաձայնենք, եթե չէ, սիրով, բոլոր պայմաններով պատրաստ ենք աշխատել։ Շնորհակալ եմ։